Վերջին տարիներին կորոնավիրուսային վարակի տարածումը շատ ծանր հետևանքներ է թողնում թե մեծահասակների և թե մանկահասակների վրա։ Բացի առողջական խնդիրներից, այն վատ է անդրադառնում նաև կրթության վրա։ Այս ամենի կանխմանը միայն կարող է նպաստել պատվաստումը, որին մեր բնակիչները չեն հավատում։ Մենք շատ անհանգստացած ենք սամցխե ջավախքի համար, որտեղ ներգրավվածությունը շատ ցածր է։ Վրաստանում պատվաստվում են նաև այլ երկրի քաղաքացիներ, ովքեր մշտապես բնակվում են երկրում։ Կորոնավիրուսով կվարակվեն բոլոր չպատվաստված մարդիկ, ասել է Պատա Իմնաձեն։ Չպատվաստման պատճառով մեր շրջանի դպրոցներից մի քանիսն անցել են օնլայն տարբերակի։ Թե ինչ կարծիք ունեն վերջինիս կրթական մակարդակի մասին մեր բնակիչները պարզեցինք այսօր։ Դույս ճոք, դա եթե երեխին դրող բանը գա, օգուտ կուտա, եթե չէ, ոչինչ չի դա։ Իսկ վիրուսի տարածման համար դիք ինչ խելի։ Եթե ես չեմ գրնացի, որովհետև դիք վիրուսը ինքնանով չի գա, դիք արեստական է։ Ին տեսակետով սորվելու դեպքում օնլայնը սխալ է։ Սխալ է։ Իսկ դասի նստելու ճիշտ է։